Ավենդյանը տարը դարձներ, մեկ օրով Երևան էիր եկել։ Շատ գովեցին քեզ այդ օրը, սակայն դու քեզ հետ էիր։ Դարձյալ Արցախի լեռներում էիր։ Հարազատներիդ մոտ քեզ խորթ էիր զգում։ Նշում են հերթական հաջողությունը ու սպասում են քեզ։ Չեն կարող առանց քեզ։ Գիտեմ, չես սիրում նման հավաքույտներ, բայց սպասում։ Հայրենի Արցախի հողը խինգով էր լսնում սիրտը։ Մարտերից հետո հիշում էիր Զավեշտալի պատմություններ ու վարակում էիր բոլորին քո կախարդիստի ծառով։ Գառնուկի նման ենթարկվող էիր։ Իր կյանքիտ գնով, հայրենիքըտ վեր էր ամեն ինչից, հայրենի լեռները քո վերջին հանգրվանը եղան։ Մեկ անգամ, երբ որ Եվրոպա էինք տակավ, ինձ ովեր վերքացինք, ուրեմն հենց ընդհանրապես ծամչում էինք և անոթինք, ուրեմն տեսաք, որ ծուգմը փանդարգված էր ժայռերում մեջ, ասինքն հա լավ, ուրեմն այսօր ուտելիք կունենանք, ես քիչ մի հերուկ եցա, որ մոնտեն ծուգը որսա, ուրեմն քնած, ես հերում գեցած գնային, ինքը բռնեց ծուգը, պետք է սպաներ, որպեսի ֆերեր չէ, մենակ գտեսնեմ, որ ձեռքերը շարժելով եկավ, գսեմ, ինչ որ ավ, մոնտեք ուսեմ, մեղք է, թողավրի, թե ես գիտեի, որ այսին այդպես գիտի են է, բայց շատ խնդալի կերիջա, ես երեխայի վես, մեր է ծուգը եկավ։
ժամանակ չունեցանք քեզ որևէ ձևով ներկայացնելու։ Դե ասա, ինչ կերպ պատմենք, Մոնտեմելքոնյան, ավո, հայրենիքի նվիրյալ, Արցախի արծիվ, Մարտունու շրջանի հրամանատար։ Ոչ մեկ ձևով, Վաղերա, այսինք է ինչպես, Մարտունու շրջանի հրամանատար։ Գիտեմ, որ ամեն հարցի պատասխանը ունես։ Ասա, Ավոջը, ինչպես տղաները պետք է նետվեն Մարտի առանցքով հրամանում։ Ինչ կասես ընկերներիդ, Արցախի ժողովրդին, ավարտված է արդյոք մեր Սուրբ Կռի։ Ոչ, ոչ, դե շատ տարածքներ կան, որոնք իրենց ձեռքի մեջ են, շատ տարածքներ, շատ կորձնենք, այս շրջանի, բոլոր շրջանների մեջ, մեկ բան կա, որ եկեք ասեմ, Հայաստանը և Հայաստանի ժողովուրդը պետք է հասկանան, որ պատրաստի մեջ ենք, լուրջ է բաց պատրաստում, մեր բոլոր ուժը պետք է զորաշարժել այս պատրաստի համար, որպեսզի շուտ վերջացնենք, ինչքան գամաց աշխատենք, այնքան երկար բիլա, այնքան դժվար բիլա, այնքան զոհեր բիլանք, պետք է հիմա մեր ամբողջ ուժը դնենք այս գործի մեջ, հաղթենք ու վերջ, հաղթություն բիլա միայն մեր հաղթանակով։ Արցախի Մարտունու շրջանի պաշտպանության հզորացման հերթական քայլը ավաղ դու կատարեցիր կյանքիդ գնով, մարտական ընկերներիդ, Արցախի ժողովրդին ու մեզ թողնելով Մարտունու պաշտպանական ամրակուր ամրոցը, որի տաղանդավոր շինարարն էիր դու, ու թողեցիր քեզ մեզ համար։